Ֆորտունա եթերում լրատվության ժամ է, սամ ուղարկն է գլխավոր թողարկմամբ, ստուդիայում աշխատում է Սարգիս Գոքորյանը, բարևձեզ։ Եվ այսպես թողարկումը սկսենք բարի լուրով, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից ավանդույթի համաձայն այս տարի էլ Վանաձորում բնակվող ավելի քան 200 ընտանիք ստացավ իր առաջին համանորյա անակնկալը։ Այս նախաձեռնության նպատակն է խրախուսել բազմազավակությունը և օգնել այն ընտանիքներին, ովքեր տոների նախաշեմին ունեն որոշակի խնդիրներ, իսկ եթե անգամ չունեն, սա հավելում է, որը կօգնի տոները անցկացնել ավելի հաճելի։ Մանրամասները առաջարկվող ռեպորտաժում։ Սննդամթերքով լի բեռնատարների ուղությունը կրկին Լոռու մարզ է, մարզկենտրոնում բնակվող այն ընտանիքները, ովքեր մեծացնում ու դաստիարակում են 4 և ավելի երեխաներ, ավանդույթի համաձայն այս տարի էլ նախատոնական աջակցություն ստացան ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանից։ Մեծ քանակությամբ սննդամթերքը ընտանիքներին հատկացվեց 2 փուլով, նրանք, ովքեր կարող էին անձամբ ստանալ, իրենք եկան անակնկալի ետևից, ովքեր ոչ հյուրերի ընդունեցին, սպասում էին, անգամ չեն դիմել աջակցությունը ստանալու համար, Կարեն Կարապետյանը երբեք ուսախապ չի արել, ասում են։ Մեզ էլ են օգնել Կարեն Կարապետյանը, որպես երյակի մամա։ Շատ կարևոր էր, որովհետև մենք շատ ենք 5 երեխա, ահադին երեխեք են էլի։ Չենք դիմել, բան չենք արա, առաջ անգամ դիմել են, երկրորդ անգամ շատ լավ էր, որ իրանք առանց մենք մեզ դիմելու, մենք դիմելու իրանք զանգահարեցին էլի, գնացել էլի։ Շատ, շատ անհրաժեշտ է ու ահագին հոգսիս կթեթևացնի։ Վանաձորի բազմազավակ ընտանիքներում մեծանում է ավելի քան 1000 երեխա, համակարգողները ամեն բան արել են, որ բոլոր 200-ից ավելի ընտանիքները օգտվեն ծրագրից, այդպես էլ եղավ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը այս նախաձեռնությամբ նպատակ ունի տոների նախաշեմին գտնվող ընտանիքների հոգսերը թեթևացնել։ Շահառուները խոստովանում են սննդամթերքի համար նախատեսված գումարները, խնայելով կարողանում են տոների ծախսերը հոգալ։ Մեկի ընտանիքում ապագա զինվորներ են, մեկը սահմանին կանգնած տղա ունի, մյուսը ուսանող ու այսպես շարունակ, բոլոր դեպքերում հոգսերը միանման են, ծախսերը շատ, աջակցությունը ավելի քան տեղին։ Վերաբերմունքա, որ չենք ստանում ուրիշ ոչ մի բազմազավակ ընտանիքներով զբաղվող կազմակերպություններից ասեմ, թե պետությունից ասեմ։ Տեղյակ ենք Կարեն Կարապետյանի օժանդակությունից, օգնությունից, առաջին տարին չի, որ օգտվում ենք, ինքը միշտ մեզ աջակցել է։ Սրա մեջ, օրինակ, ես տեսնում եմ, ոչ թե նա, որ ընտանիքը չի կարողանում ապրել, ինքը օգնում է, այլ ավելի աջակցել, ավելի հոգսը թեթևացնել այս պայմաններում, դե 4 երեխա, 3 զինվոր, 3 զինվոր ունենք ապագա, այսինքն ավելի ինքը բազմազավակ ընտանիքներին խրախուսում է, գովելի է, որ երեխաները ավելի ոնց որ շատ լինեն էլ ընտանիքներում։ Այո, հոգսը շատ է և շատ շնորհակալ ենք, ահագին օգտակար բանան Կարապետյանը, մենք շատ գոհ ենք իրանից, այս առաջի տարին չի ուշադրություն են դարձնում, այդ մենակ Կարեն Կարապետյանը ոչ մեկի կոմից ոչ մի բան չենք ստացել, շատ շնորհակալ եմ, ունեմ 4 երեխա, փառք Աստծո, բայց ասեմ, որ այս նոր տարվաշեմին մեզ սա շատ-շատ մեծ օգնություն է։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից իրականացվող այս ծրագրի հիմքում նաև բազմազավակության խրախուսումն է։ Ընտանիքներում պետք է իմանան, որ յուրաքանչյուր երեխայի ծնունդ ուրախություն է բոլորի համար։ Շահառուներին անակնկալը փոխանցողները նաև պատգամավորի համանորյա բարեմաղթանքների մասին էին ասում։ Ամենակարևորը առողջ ու հայրենասեր բալիկներ մեծանան, մշտապես գիտակցելով, որ մենակ չեն իրենց խնդիրների հետ։ Շատ բարենպաստ է նման ծրագրերը, ասենք ես կարող եմ մենակ իմ կողմից ասել, քանի որ ունեմ ուսանող երեխեք և մեծ ընտանիք եմ, այս ամանորյա շեմին գալիս է վճարներ, այս կողմ են կողմ, ասենք ունեմ հիվանդ ամուսին և երեխեք են, ինչքան ուզում ա սուղ պայմաններում ամանորը կազմակերպես, ասում ես երեխես ուրիշի սեղանին լավ բան չտենա, գա տխուր մեր սեղանի շուրջ նստի, էլի աշխատում ես ուժիցդ վերել էլ մի բան իրանց համար անես, ուրախացնես։ Բնականաբար շատ շնորհակալ եմ Կարեն Կարապետյանից, իր այս ծրագրից, որ ես էլ որ երրորդ անգամ է մեր ընտանիքը ընդգրկում է, ես շատ ուրախ եմ,
այդ ամեն սնունդը, որ մենք ստանում ենք, դրանց վրա գումար չեմ ծախսեմ, գումարը կծախսեմ ուրիշ բանի համար, որ հենց ամանորին պետք է։ Թե անցած տարի այդ կաֆետով իմ տղի բանակի քեֆն եմ արել, հիմա երեք իմացան, որ գալցեք շատ ուրախացան, ասում եմ, ամեն այդ կաֆետից պիտի բերեն, մենք շատ ուրախ ենք, շատ ապրեք, նոր տարվա շեմին, շատ-շատ գոհենք, շատ մեծ բանա։ Առաջ է հերթին աստորխնությունն էլ էդ Կարեն Կարապետյանի, աստված միշտը թե խելացի իրան իմաստություն տա, շատ շնորակալ եմ, որ ես է ին երեխա ունենք, աստված գիտի ին ձև ենք պեմ, պարավորվի իմ աստված։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք, սպասվում է հաջակցություն նաև Հովհանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում, մինչ այս ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը հովանավորել էր տանիքի նորոգումը, հիմա շենքային պայմանները բարելավելու հետ կապված կան ծրագրեր, մանրամասնում է Հերմինե Յավերյանը։ Վանաձորի Հովհանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնն ամփոփում է անցնող 2017 թվականը և մեկնարկում ձմեռային տոնահանդեսների խաղաշրջանը։ Այս մասին լրագրողների հետ ունեցած տարեվերջյան ամփոփիչ ասուլիսի ընթացքում հայտարարեց թատրոնի տնօրինությունը։ Ընթացիկ տարին արդյունավետության տեսակետից բարեհաջող էր, իր խոսքում նշեց թատրոնի տնօրեն Ագնեսա Շահնազարյանը։ Այս մասին են փաստում աբելյանական օրերը, որոնց շրջանակներում վանաձորյան հանդիսատեսի դատին ներկայացվեցին անվանի հեղինակների հոբելյանական և ժամանակակից հեղինակների ներկայացումներ, բեմ դուրս եկան վաստակաշատ արտիստներ, նաև այլ թատրոններից։ Մենք ունեցանք 5 նոր ներկայացման պրեմիերա, վերջին տարիներին այդպես չի լինում, լավագույն դեպքում 2 կամ 3, այս տարի ծառերը կանգնած են մահանում, Չարլեի մորաքույրը, Խնայեցեք տղամարդկանց, Աշնան Արև բոլորովին նոր տարբերակ և ահա Ձյունե Թաքուին։ Թատրոնը ոչ միայն հյուրընկալել է, այլ նաև մեկնել Ռուսաստանի Դաշնություն հյուրախաղերի, վերադարձել են հաջողություններով ու հետագա համագործակցության հեռանկարներով։ Այս տարվա ամենաարժեքավոր ձեռքբերումներից մեկը շենքի տանիքի նորոգման գործընթացն էր, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի հովանավորությամբ 2018-ի մարտ ամսից շենքը նաև կհանձնվի հիմնանորոգման։ Կարեն Կարապետյանի ջանքերով, պետության ջանքերով կվերանորոգվի, կհիմնավերանորոգվի Վանաձորի թատրոնի շենքը ամբողջությամբ։ Հուսանք հոկտեմբերին արդեն կունենանք մարդավայել, հա, նորմալ պայմաններ, որ կարողանանք արդեն ավելի լավ աշխատել և ավելի լավ էմոցիաներ, հա, փոխանցել մեր հանդիսատեսին։ Այս տարի ամանորի հեքիաթային մտնորդը կապահովի Ձյունե Թագուհին խորագրով ներկայացումը, այն բեմ է բարձրացել դեկտեմբերի 20-ից։ Մի երեխայի ժպիտը, մի երեխայի ոգևորությունը, ավելին ասեմ, այն սպասումը, որ սպասում են, շատ թանկ արժ է։ Բեմում բոլոր դերասանները լինելու են անվաճ մուշկներով, սա առաջին անգամն է, սակայն դերասանները ուրախությամբ են ընդունել նորամուծությունը։ Աբելյանի անվան թատրոնում ձմեռային հեքիաթը կսկսվի շենքի նախասրահից ու ջեմասրահով կշարունակվի մինչև ձմեռային այգի, փոքրիկների համար ապահովելով ավելի երկար տոնախմբություն։ Հերմինե Յավերյան, Մերթա Դևոսյան, Մոլորակ։ Հիմա խնդիրների մասին, մեր առաջին կանգարը Աղթալա, որտեղ Պոչամբարում վթար է տեղի ունեցել, որի հետևանքով բնակիչների անորոշությանը փորձել են պատասխանել լեռնահարստացուցիչ կոմբինատից։ Իրավիճակն ուսումնասիրել է Վաչեմ Մատինյանը։ Այդ ծաբորը, որ դժարթացա, բարաբարս նախտենց տրակը ծախ պետնց ֆանտամ էր անում, եկան տղերքը փագեցին վինտիլը, բերենտրուբա դրին սվարկար են թազա։ Ականատեսները պատմում են Աղթալայի լեռնահարստացման կոմբինատի Պոչամբարում տեղի ունեցած վթարի մանրամասները։ Վթարի հետևանքով համայնքի երկրորդ դպրոցի հարակից տարածքը պատվել էր սպիտակ փոշով։ Պոչամբարում վթարն արձանագրվել էր գիշերը ժամը 24-ի սահմաններում, րոպեներ անց արդեն ջրի մեջ շիթը սպիտակով ներկել էր հարակից տարածքը։ Վթարի վայր ժամանակ հանքի աշխատակիցները իրականացրել են վթարավերականգնողական աշխատանքներ, չնայած խողովակաշարի վթարը վերացված է, սակայն թափոնների հետքերը վերացված չեն, տարածքում նաև տհաճ հոտ է զգացվում։ Դրոցը չի աշխատում, քանի որ վերանորոգման փուլ եմ պետանում, մինչև 18 թվականը վերջում դրոցը վերանորոգվել, գնացել եմ, տեսել եմ, այդքան բան քննարկել եմ, իրանք նախորդ վերացրել են, ջրով մաքրել են դպրոցի մոտ տեղ տարածքը, բայց մենցավոր հնարավոր չի ամբողջությամբ այնտեղ, քանի որ փոշի ասվելա, դա ժամանակապետ որ ընթացքում վերանորոգվի։ Փոշոտ տարածքը մաքրելու համար կոմբինատի աշխատակիցները վթարված տարածքում իրականացրել են ջրով մաքրման աշխատանքներ, բացի դա ջրցան մեքենաներով շարունակում են իրականացնել մաքրման աշխատանքները։ Այդքանը, նույն օրը ֆաբրիկայի աշխատանք դադարեցվել է, կոմբինատը իր ուժերով վերականգնել է
շարունակել աշխատել մի 3 ժամվա ընթացքում։ Տանգալ ոչինչ չկա սրա մեջ։ Վերացնելու համար ոչ մի բան պետք չէ, ընդամենը մի անձրևապետ, մենք էլ մաքրում ենք հիմա։ Հաղթալայի լեռնահարստացման կոմբինատից վստահեցնում են, որ արտանետված փոշին վտանգավոր չէ և բնությանն ու բնակիչներին վնաս չի պատճառի։ Վաչամատինյան, Էդվարդ Արզումանյան, Մոլորակ, Հաղթալա։ Վերադառնանք Վանաձոր, գնում ենք բնակիչների հերթական ահազանգի հետքերով, այս անգամ խնդիրը աղբահանության վատ կատարումն է։ Մարս կենտրոնի բազում թաղամասի բնակիչները դժգոհում են, որ աղբատար մեքենան արդեն երկրորդ չափատն է, չի մաքրել աղբամանների աղբը, ինչի հետևանքով էլ թաղամասերում ավելացել է թափառող կենդանիների թիվը, իսկ գարշահոտությունը զգացվում է 100 մետրից։ Բախմեն, որ գնան երեխեքն են բերը, մեր շները լիքն են ըլնում ստեղ։ Բախմեն, որ գնան, շպրտում են, գնում են։ Երկու շաբաթ, 3 շաբաթ մեկ հազիվ թե գան տանեն։ Բնակիչները մի քանի անգամ սեփական միջոցներով մեքենա են կանչել, որպեսի մաքրի աղբամանների տարածքը, սակայն 10 օր անց պատկերը նույնն է։ Շաբաթներով չեն գալի։ Ես իմ անձնական դրպանից մեր տարածքնա գումար եմ տալիս, երեխեք կան, մաքրում են, բայց էլի նույն վիճակնա։ Շները լիքրին աղբի աշիկից բերում են ընդեղ լստում։ Շաբաթներով չեն գալիս տանը։ Պատասխանատուների անտարբեր վիճակը բնակիչներին շատ է զայրացրել, վերջիններս ահազանգում են, որ նման վիճակի հետևանքով թաղամասում այլ ավելի կավելանան թափառող կենդանիները, իսկ ոչ սանիտարական պայմանների հետևանքով հիվանդություններ կարող են առաջանալ։ Վաչամատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Թարգման այս հատվածում Անահիտ Կարապետյանը պատմելու է, թե կառավարությունը այս տարվա ընթացքում ինչ ծրագրեր է իրականացրել քաղաքաշինության ոլորտում։ Լոռու մարզի քաղաքաշինության 2017 պատկերը տեսանյութում։ Լոռու մարզում 2017-ն անցավ ավելի շատ շինաշխատանքների ֆոնին։ Մարզի փոքր ու մեծ համայնքներում տեղակայված շինհրապարակների կարելի էր հանդիպել։ Մեծ շեշտադրությամբ առանձնացավ հատկապես ճանապարհաշինարարությունը։ Այս տարի զգալի տեմպերով շարունակվեց վերականգնվել ու վերակառուցվել M6 միջպետական ճանապարհահատվածը։ Աշխատանքները դեռ շարունակվում են։ Մարզի ղեկավարն ընդգծում է, որ լոռիում մեծածավալ աշխատանքների աջակիցը հենց պետությունն է։ Եվ երբևիցե վերջին տարիներին, ես կասեի նույնիսկ խորհրդային տարիներին, նման ծավալի ճանապարհաշինարարական աշխատանքներ չի իրականացվել, այդ թվում Վանաձորում նաև այս տարի, որովհետև մենք իրականում Վանաձորի ճանապարհները շատ վատն են, և մենք հասկանում ենք, որ Վանաձոր համայնքը իր համայնքային բյուջեի հաշվին ի վիճակի չի այդ մեծ ծավալի աշխատանք իրականացնել, և դրա համար մենք փորձեցինք դիմել պետական բյուջեին, որպեսի պետական բյուջեն մեզ կոնկրետ նպատակային ճանապարհների վերանորոգման համար գումար հատկացնի։ Պետությունն այդ գումարը հատկացրեց, շուրջ 300 միլիոն դրամի գումար ուղղվեց Վանաձորի ներհամայնքային ճանապարհների բարեկարգման համար։ Տարիների պատմություն ունեցող խնդիրների լուծումը թղթային գրառումներից անցավ առարկայական լուծումների։ Փառք Աստծո, այսօր Վանաձորում հիմնական ճանապարհները անցանելի են, բայց իհարկե այսքանով մենք չենք կարող Վանաձորի ճանապարհների ամբողջական խնդիրները լուծել։ Ես համոզված եմ, որ ամեն տարի մենք կունենանք նմանատիպ ծրագրեր և կկարողանանք գոնե տարվա ընթացքում մի քանի փողոց անպայման վերանորոգել։ Հիմա արդեն նաև մենք սա արդեն հրաշքա կատարվել։ Շտապ ծրագրերի հիմքով կարողացան առաջին հերթին վերականգնել այս ճանապարհը, որը խիստ մեծ նշանակություն ունի թե բնակչության համար և թե մեր աշխատակիցների համար։ Գործերը, որ պետք է հարվածահատմուր չաներ են, ատբույնի մալատոք են ասում դրան։ Սա կարելի ասել փոխարինել է նրան և մի 100-ից ավել անգամ արագացել աշխատանքը բանվորի։ Դրա առավելությունն ու էֆեկտը դա է։ Կիսականդ կամուրջներից մինչև անանցաների ճանապարհներ, նրանց տարածքներում լսվեցին շինարարության ձայներն ու պետական աջակցության ետևում մնացին 10-ից 20 տարվա վաղեմության խնդիրները։ 12 փողոց միայն Վանաձորում այլևս բարեկարգ դարձավ։ Լավ են անում, որ սարքեն, մենակ էլ չսարքեն, այն ինչքան քանդված, ինչքան փչացած փողոցներ կա, բոլորս հոսարքեն։ Մեն որ ոչ թե այս ճանապարհը բոլորն էլ են ուրախալ։ Պետական բյուջեի շնորհիվ հրատապ միջոցներից հատկացումներ արվեց մի կետի բարեկարգման համար, որը տարիներ շարունակ մտահոգությունների ալիք էր հանդիսանում լոռեցիների ու հատկապես վանաձորցիների համար։ Մարզ կենտրոնի կենտրոնական հատվածում գտնվող այգին սկսվեց բարեկարգվել, վերափոխվելով մոլ ու մանկան զբոսայգու, որի հենց առաջին իսկ աշխատանքները չվրիպեցին քաղաքացիների գոհունակ հայացքից։ Երեխաների համար ինձ թվում է շատ լավ կլինի։ Ես տեսել եմ, որ այստեղ կարուսներ են սարքելու
որ ես կամ խաղամ։ Սա է հիմնական նպատակը, եւ քանի որ Վանաձորը կանաչ քաղաք լինելով շատ քիչ է կանաց ազատ տարածքները, դրա համար մենք որոշեցինք սա նպատակային օգտագործել եւ դեռ տարիներ առաջ, 3 տարի առաջ որոշում կայացվեց, որ պետք է այստեղ հանգստի գոտի կառուցվի եւ Փառք Աստծո 2017 թվականին պետական բյուջեով մենք արդեն հաստատեցինք ծրագրի առաջին փուլը։ Առաջին փուլի ավարտից հետո երկրորդին ենք սպասում, ասում է Մասպետ Նալբանդյանը, որը կլինի 2018 թվականին եւ ամբողջությամբ այս հանգստի գոտին կավարտենք։ Ես համոզված եմ ու վստահ եմ, որ շատ գողտրիկ անկյուն է դառնալու մեզ բոլորիս համար։ Պետության միջոցներով բարեկարգման ծրագրեր միայն մարզկենտրոնին չհատկացվեցին, մարզի տարբեր գյուղական համայնքներում ստեղծվեցին համայնքային կենտրոններ, արվեստի դպրոց, խոշորացված համայնքներում էլ մանկապարտեզներ, համայնքային հանդիսության սրահներ, քաղաքային համայնքներում գլոբալ խնդիրները բազմաբնակարանային ֆոնդում էին։ Սա էլ հենց հաշվի էր առնվել, որի ուղղությամբ աշխատանքներ տարվեցին հենց 2017-ին։ Ուսամիայն շինարարության տեսանկյունից պետական օժանդակությունը հատկապես հրատապ միջոցների շրջանակում իրականացրեց նաև ենթակառուցվածքային խնդիրների լուծումներ, գյուղագծերի հիմնանորոգում, կապույտ վառելիքի հասանելիություն և այլն։ Եվս մեկ քայլով մարզում բարեկարգ միջոցներ ստեղծելու համար կառավարությունը մարզային իշխանության հետ միասին մշակում է ծրագիր, որը հետագա տարիներին ավելի բարեկարգ միջավայր կստեղծի մարզային բնակչության համար։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մոլորակն այսօր այսպիսին էր, սպասվող եղանակի մասին տեղեկությունները վարկյաններ անց են, կմեկնաբանի Անի Անդրեասյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն։ Եղանակի տեսության աճակիցն է Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 22-ից ցերեկը, 23-ին և 24-ին, ինչպես նաև 25-ի գիշերը, շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ դադարներով սպասվում են տեղումներ և մառախուղ։ Իսկ 25-ի ցերեկը և 26-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ 22-ից 24-ն առանձին շրջաններում սպասվում է քամու ուշքնացում 20-ից մինչև 25 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճան նեապես չի փոխվի։ Եղանակը լոռու մարզում շարունակում է մեղմ մնալ ձմռան համար։ Դաշիրում սպասվում է 0-ից մինչև 6 աստիճան տաքություն։ Տեղումները կսկսվեն կեսօրից հետո, ձնախառն անձրևի տեսքով և կշարունակվեն նաև երեկոյան, արդեն ձյան տեսքով։ Ալավերդիում կդիտվի 4-ից մինչև 6 աստիճան տաքություն։ Առավոտյան և կեսօրին արևը ժամանակ առ ժամանակ դուրս կգա ամպերի հետևից, բայց կեսօրից հետո և երեկոյան սպասվում են տեղումներ անձրևի տեսքով։ Սպիտակում կգրանցվի 2 աստիճան սրտից մինչև 9 աստիճան տաքություն։ Անպամացություն կդիտվի վաղ առավոտից սկսած, տեղումները սպասվում են կեսօրից հետո և երեկոյան, կրկին անձրևի տեսքով։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 1 աստիճան, ցերեկը 7 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում արևը ոչ մի հնարավորություն չի ունենա երկնքում երևալու, կեսօրից հետո և երեկոյան կսկսվեն տեղումներ ձյան տեսքով։ Վանաձորում կանխատեսվում է 4-ից մինչև 13 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում նույնպես տեղումներ սպասվում են միայն կեսօրից հետո և երեկոյան, իսկ մինչ այդ արևը ժամանակ առ ժամանակ կերևա ամպերի հետևից։ Երևանում սպասվում է 1-ից մինչև 7 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում կդիտվի մռայլ անպամատություն ամբողջ օրվա ընթացքում, իսկ տեղումներ կանխատեսվում են միայն հաջորդ գիշերը, անձրևի տեսքով։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Սոտ Քարվաճար ավտոճանապարհին և Վարդենանց լեռնանցքում տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Իսկ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Զմինդալ-Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Իսկ ահա դեկտեմբերի 21-ի գիշերը տեղական ժամանակով ժամը 1:40-ին Սեյսմոլոգական ցանցի կողմից գրանցվել է երկրաշարժ Հայաստանում՝ Գավառ քաղաքից 20 կիլոմետր արևմուտք, օջախի 5 կիլոմետր հոցյամ և 2.7 տասնորդական մագնիտուդով։ Ստորգետնյա ցնցման ուժգնությունն էպիկենտրոնում կազմել է 3-ից 4 բալ։ Այսօր այսքանը եղանակի մասին։ Ցտեսություն։